Ողջույն, եթերում հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Գեգամ Գևորքյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Գևորքյան, հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Պարոն Գևորքյան, ընդհանուր ամփոփենք նախ 2022 թվականին հանձնաժողովի կատարած աշխատանք, այնուհետև նաև արդեն տարեսկզբին տեղի ունեցածի վերաբերյալ խոսենք։ Նախ հասկանանք 22-ին քանի շուկա կարողացաք ուսումնասիրել և ինչ արդյունքներ ունեք, հետո նաև արդեն տարեսկզբի 6 ամսվա կտրվածքով ո՞ր շուկաներում եք ուսումնասիրություն անում։ Շնորհակալություն։ 2022-ը բավական հագեցված տարի էր, մի քանի փոփոխության մասին անդրադառնամ, հետո ասեմ ինչ շուկաներ ենք նայել։ Նախ օրենսդրական փոփոխություններ արեցինք առևտրի ծառայությունների մասին օրենքում, զեղչեր ակցիաները, որոնք այսքան տարի խոսվում էր, կարգավորումներ մտցրեցինք եւ դրա հետ կապված բավականաչափ վարույթներ ունեցանք, դրա մասին հետո մի փոքր ուշ ենթադրում եմ հնարություն կունենամ անդրադառնալ։ Նաև կատարել գործեցինք առևտրային ցանցերի աշխատանքը, որի հիման վրա հիմա նոր օրենսդրական փոփոխություններ ենք անում, եւ իհարկե մեր ընթացիկ process-ները գեներացրեցինք, մի շարք շուկան, 5 շուկա նայեցինք, ինչպես ամեն տարի մենք նայում ենք առնվազն 5 շուկա, ուսումնասիրություն ենք անում, եւ դրանց թվում էր պրոթեզների եւ օրթեզների շուկան, որտեղ հետաքրքիր վերլուծություն ունեցանք եւ ասացինք, որ տեղեկատվության ասիմետրիան պրոտեզ վաճառողի եւ ձեռբերողի միջև շատ մեծ է եւ իրական ձեռբերողները չեն կարողամ ճիշտ գնահատեն ինչ պրոտեզ են ձեռբերում։ Ինչու, որովհետեւ նայեք, դուք կվիտանցիա եք տալի կամ փաստաթուղթ եք տալ, որտեղ գրած է, որ դիցուք ունեք 250,000 դրամ գումար։ Եվ դուք, քանի որ չգիտեք պրոտեզների որակական տարբերությունը, այդքան ինֆորմացիա չունեք, դուք որպես մարդ ուզում եք ձեր 250,000 դրամը ամբողջությամբ ծախսեք, չէ՞, որտեղ այդ չծախսելու պարագայում այդ գումարը ձեր չի մնալու։ Եվ այդ պարագայում ձեր կեք բերում այն, որը ամենա մաքսիմալ գինն ունի։ Եվ դա հնարություններ տալիս ավելի էժան ապրանքները, իրենց գները բարձրացնել, որտեղ մրցակցություն գնային եւ բովանդակային չկար։ Եվ մենք հիմա պետության առաջարկել ենք համակարգ համշակվում, կարծում այս տարվա վերջ մինչև կլինի, որտեղ պրոթեզ եւ օրթեզ ձեռբերողներին մանրամասն տեղեկատվություն կներկայացվի այդ ապրանքը որտեղից է եկել, ինչ մասերից է բաղկացած, եւ ամենակարևոր ինֆորմացիան ապրանքի ինքնարժեքի եւ վաճառքի շահութաբերության մարժան։ Եվ եթե դուք ձեռք կբերեք ավելի էժան ապրանք, դուք հնարություն կունենաք ձեր գումարը ձեր այդ համար նախատեսված պրոթեզի վերանորոգում կամ այլ մասերի ձեռբերման համար ծախսել, այսինքն գումարը կմնա ձեզ, եւ դուք այլևս մոտիվացված չեք լինի գումարը ամբողջությամբ ծախսել, եւ հակառակ, եթե դուք ուզենաք պետության ֆինանսավորումից ավելի բարձր արժեքով ապրանք գնել, դա եւս ձեզ հնարություն կտրվի։ Նաեւ ուսումնասիրենք մանկական կերերի շուկան, ձեթի շուկան, պարենային, որպես հետաքրքրություն է ներկայացնում, եւ դրա հիման վրա մի մասում արդեն ունենք սկսված գործընթացներ, process-ներ, վարույթներ, որպեսզի հնարավորինս ավելի մաչելի լինի, եւ բնականաբար բոլորին շատ հետաքրքրող էլեկտրոնային առևտրի շուկան, այստեղ կարծում եմ պետությունը բավականաչափ աշխատանք ունի կատարելու դաշտը որակապես կարգավորել։ Էլեկտրոնային առևտուրը արդեն մտել է մեր բոլորի կյանքին, թե մենք բնականաբար դրանց դետալ անդրադառնալու ենք ավելի մանրամասն։ Այո, եւ այս տարի մենք արդեն ուսումնասիրում ենք ծխախոտի էլեկտրոնային տաքսիների, այսին պլատֆորմների, Yandex, Gigi, Bolt եւ նմանատիպ սերվիսները, էլեկտրոէներգետիկայի ազատականացումը տեղ ունեցա Հայաստանի Հանրապետությունում, այդ շուկան ենք նայում, որպեսզի կարգավորենք եւ պարնորդական ծառայությունները եւ փոքր միջին ձեռնարկությունների ֆինանսավորման աղբյուրները։ Կարծում եմ բավական հետաքրքիր շուկաներ են, տարվա վերջ արդյունքներ կունենանք եւ կհրապարակենք։ Այս պայդրությամբ միայն դեռ ուսումնասիրությունների ընթացքում որևէ արդյունք դեռ սպայն։ Ինքը տևում է 1 տարի, դա օրենքով ֆիքսված ժամանակատվածն է, եւ այո, սպայն մենք դեռևս գտնվում ենք այս ճանապարհի կեսին։ Հիմա դետալացված ձեր վերջին հայտարարությունից մեկը քննարկվեց եւ մամուլում եւ նաեւ տարբեր մասնագետների կողմից, մասնավորապես այն, որ դուք նշել էիք բյուջեի քննարկման, հանձնաժողովներում քննարկման ժամանակ բենզինի գների մասին էիք խոսել եւ ասել էիք, որ մեզ մոտ կասկածելի է թվում, որ բենզինի գները այդքան ցածր կարող են լինել։ Նախ հասկացաք Հայաստանում 1 լիտր բենզինի ինչու է այդքան ցածր գնով վաճառվել, եւ դեմպինգի մասին էիք խոսում։ Ի վերջո հաստատվեցին ձեր կասկածները, որ կարող է նման բան լինել, որովհետեւ այսօր արդեն մենք արձանագրում ենք, որ բենզինի գները բարձրացել են 400 եւ միգուցե ավելի։
Nu ești canhatesume, ci ești canhatesume, ești canhatesume, vor amena în cam, e furios cu sumul. Mă zic, când a dat vece, vor asume, e jana avelivate, cam vor tanklini. De, ci ești canhatesume, când a dat tu sune pet, ca asta, n-am niciodată, hasca nu vor urșa, ki kaiker, heta krivață, vor apran ke jana. Hasca nu vor urșa, bina canabal, heta krivață, vor e jana apran klini. Arțu că e jana apran, arțunavete, vor achia arumov, arțu că e jana apran, în care sta can. Ci uite, vara sta can, e jana apran, zerbelu paragam, verci, verci, duc. Կրկնակի վճարելու եք, դա ակսիոմա է, դա ամբողջ աշխարհում այդպես է։ Եվ կարծում եմ մրցակցության պաշտպանության հանձնու նախագահը ոչ թե պետք է բավարարի սրա կամ նրա ցանկությունը, այլ պետք է խոսա այն իրականության մասին, որը կա։ Հիմա եթե բորսայական գները այնպիսին են, որի արդյունքում պետք է բենզինի կամ դիզելի կամ որևէ ապրանքի գին ավելի թանկ լինի, էժան լինելը դա նշանակում է դեմպինգ։ Արհեստական դեմպինգ, եթե դա արհեստական։ Բայց դրանից առաջ մենք թանկ ունեինք բենզինը, հիշու՞մ եք ինչ գներ էր ասել։ Այո, դրա համարը թանկ բենզինը ու բորսայում, եթե մի ապրանքը թանկ է բորսայում, Հայաստանը լինելու է թանկ։ Հայաստանը ձեռք է բերում բենզինը մեծամասն Ռուսաստանի Դաշնությունից, դրա վրա գումարվում է ճանապարհածախս և տեղական մարժաները։ Հիմա մենք դրանք հաշվում ենք և այդ թվերը անդադ հրապարակային տալիս ենք ձեզ։ Ոնդ որում մենք փորձում ենք նաև այնպիսի աղբյուրներ նշել, որը հեշտ է ստուգելու համար։ Այն մարդիկ, որոնք կամ ենք այկեր, որոնք քննադատում են, արդյոք փորձ արել են գոնե մի անգամ որոնողական որևէ համակարգում փնտրեն, օրինակ Վրաստանում ինչ արժի, կամ պլացի կամ բորսայի գները ինչ արժեն։ Մեր ակնհայտ է դառնում այդ ամենից։ Հիմա դեմպինգը արհեստական ավելի վատ երևույթ է, քան գների բարձրացումը ստիս։ Այսինքն կասկած չկա, որ դեմպինգ է եղել։ Ես չեմ կարող ինչ-որ որոշում, որտեղ հանձնաժողովը պետք է ուսումնասիրություն անի։ Այդ ուսումնասիրությունը, որպեսզի հասկանանք, վերցնում ենք 6 ամսից առնվազն ժամանակահատված, վերցնում ենք բոլոր ձերբերման գները, պայուսների գները, մնացորդի գները, հաշվապահական փաստաթղթերը, ճանապարհածախսը, վերլուծություն ենք անում, տեստում ենք արդյոք փոփոխություններ էական են թե ոչ, եւ դրան արդյունքում եզրակացություն են գալի։ Եվ այո, չեմ խորճա հանձնաժողովը վերջի տարիներին մի քանի անգամ դեմպինգի համար տնտեսվարող սուբյեկտների պատասխանության են ենթարկել տարբեր ոլորտներում, եւ եթե մրցակցությունս մի փոքր գիտակ մարդիկ լինենք, տեսնեմ, որ այսօր ամբողջ զարգացած աշխարհի տենդենսը գնում է ոչ թե գների բարձրացում, այլ գների ցածրացման դեմ պայքար, դեմպինգի դեմ պայքար, էլի խնդրում ճիշտ հասկացեք, ինչու, որովհետեւ երբ որ դուք արհեստական խոչընդոտներ որպես պետություն չեք ստեղծում, այսինքն ներմուծման հնարությունը բոլորի համար հասանելի է դառնում, շուկայի մուտք մտնելը արհեստականորեն պետական պետության կողմից փակ չի, բիզնեսը խոշոր իր շուկան պաշտպանելու համար սկսում է կարճաժանկետ դեմպինգներ իրականացնել, եւ կարճաժանկետ դեմպինգի արդյունքում հնարավոր մրցակիցներին դուրս է մղում, հետո գները բարձրացնում, իր համար հարմար լավ միջավայրում ապրում է, կամ մարժան է սկսում իջեցնել։ Հասկացաք ինչ է տեղը։ Մա օրինակ Եվրոպական միությունում գների բարձրացման դեմ պայքար համարյա քեյս նյութ վարույթ չեք գտնի, որտեղ շուկան ազատ է, ով կա գինը բարձր եղա, մյուսը կսկսի բերել, եթե հարստական խոչընդոտ չկա, եւ կկորցնի գինը բարձր դնողը շուկան, չէ՞։ Կամ պետք է լինի համաձայնություն շուկայի խաղացողների միջև, կամ պետք է լիներ ինչ-որ տարստական խոչընդոտներ, գների բարձրացումը հիմնական, կամ պետք է լինի այնպիսի բնական խոչընդոտներ ենթակառուցված, որ ձեռք տա ձեզ, որպես բիզնես գները բարձրացնենք։ Հիմա նայեք ծավալները, տեսեք, քանի հոգի տնտեսվող նոր սուբյեկտ ավելացել, աշխարհագրությունը փոխվեց, ինքը նույն դիզելի շուկան 10-ից ավելի տնտեսվող սուբյեկտ ներմուծում է անում։ Լավ, կանխատեսելով հաճույքը, բենզինով այդքան շատ չեն, չոր հիմա նոր մի հատ նորի շել ընկերությունն է մտնելու, այսինքն ակնհայտ է, չոր եւ խաղացողներն են փոխվի, եւ մասնաբաժինները շատ ավելի կարեվոր բան, այսինքն խոշոր տոնտես վարողի մասնաբաժինը էականորեն իջել է, կենտրոնացվածությունը էականորեն իջել է։ Կանխատեսելով հաջորդ հարցը տալիս են, նույնը հեղու գազի շուկան է, 88 տոնտես վարող սուբյեկտ ներմուծում է անում հեղու գազ, որը ամենամեծի բանը չափաբաժին շուկայում 9-13%։ Բայց ինչու է թանկանում այդ դեպքում հեղու գազը։ Իսկ ինչու է ռեժանացել այդ հարցը, ինչու ոչ մի չի տան։ Ինչու է ռեժանացել։ Ասում, որովհետև վաճառող երկիրը։ Եթե շատ մարդ է այդ ապրանքը կարողանում ներմուծել, բնականաբար այդ ապրանքի պահանջարկը եւ առաջարկը պիտի։ Իսկ բայց այդ ապրանք վաճառողը ինքը բորսայական ապրանք է։ Երբ որ բորսայում գինը իջնում է, Հայաստանում գները եւս իջնում են։ Երբ որ բարձանում է, Հայաստանում գները եւս բարձանում են։ Մենք, երբ որ կենտրոնացվածությունը մեծ է, նայում ենք, տեսնում ենք, այս բարձրացումը եւ իջեցումը հայլային կերպով արտացոլվում են Հայաստանում, թե օրինակ բարձրացման ժամանակ բարձրանում, իսկ իջեցման ժամանակ չեն իջեցվում։ Երբ որ տնտեսվողների քանակը շատ-շատ է, նշանակում է տեսականում նույնիսկ հակամրցակցային համաձայնություն չի կարող լինել։ Չեն կարող, չէ՞, 88 հոգի անուղակի հակամրցակցային համաձայնության գան։ Չեն կարող 88 հոգին պայմանավորվեն իրար հետ։
Սա կլասիկ մրցակցության արդյունք է։ Իսկ ինչ է, օրինակ, մի ապրանքը մի անգամ թանկանում, մի անգամ իջնում։ Օրինակ, ոնց է, որ Հայաստանում ինտերնետ ծառայությունը գները էականորեն ցածր է։ Մրցակցության արդյունքը ձևորած գները։ Ցորենը շատ է լինում, գները այս տարի իջնում են։ Քիչ է լինում բանը, բերքը բարձանում են։ Ստանդարտ, այսինքն շուկա, իսկ ո՞նը շուկայական գին։ Ես ելեմ հացում, որ հասարակությունը ցանկանում է դա ամբողջ աշխարհը դեց ունենալ էժան եւ որակյալ ապրանք, դա նորմալ բնական ցանկություն է։ Բայց կա նաեւ շուկայական գին եւ իրականություն։ Շատ լավ, մյուս հարցին անդրադառնանք, դուք բուսական յուղի շուկայի մասին խոսեցիք, ես պետք է ասեմ, որ հանձնաժողովը կրկին այս շուկայում ուսումնասիրություններ է արվում, ոնց հասկանում եմ, գների տատանումները դուք համահունչ եք համարում համաշխարհային գներին եւ այդ ցանկացումները կարծես արդարացված է կայո համարվում։ Ձեթի շուկայի մեղան կտրուկ բարձացումներ կապված ռուս-ուկրաինական պատերազմի հետ եւ ամբողջ աշխարհում սկսվեց ձեթի եւ որոշակի պարաների էական կրճատում, որտեւ երկու խոշոր արտահանող երկիր մտել էին հակամարտության մեջ, բայց հաշվառելով նաեւ այն հանգամանք, որ Հայաստանի Հանրապետության ԵԱՏՄ անդամ երկիր է, մեր մոտ բարձացումը այնքան սուր չէր, քան այլ երկրներում, այսինքն որ դուք համատեք, բայց էականեր, էականեր, այո, ձեթի մոտ էականեր, սակայն ժամանակի ընթացքում ձեթի գները սկսեցին իջնել, մենակ ձեթը չէր, մի շարք ապրանքում էական բարձացում ունեցանք, եւ եթե չլինեին ԵԱՏՄ անդամ երկիր կամ չունենայինք այդ ԵԱՏՄ ներկրման հնարություն, կարծում շատ ավելի բարձր էր լինելու։ Այսինքն այստեղ մենք որևէ խնդիր չենք կտել, դա սուբյեկտին ես չեմ կարող մեղադրել այն բանի համար, որ ինքը թանկ է ապրանքը ձեռբերում։ Եթե թանկ է ձեռբերում, բնականաբար թանկի վաճառում է, չէ՞։ Այն որ էժան ձեռբերեր եւ էականը թանկը վաճառեր, այստեղ մենք ունենայինք վարույթ։ Իհարկե, այս պայն ունենք, այսինքն ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ իրենք թանկ գնով ձեռք են բերել, թանկ գնով վաճառվել են, ոչ վաճառել են, ոչ թե հակառակ, օրինակ էժան գնով ձեռք են բերել, թանկով վաճառել են։ Դա հրապարակել ենք, ցույց ենք տվել։ Իհարկե, անհատական տվյալները փակելով, որտեւ դա եւս առուտրեն գաղտնիք է, ցույց ենք տվել, որ մարժաների տատանում տեղի չի ունեցել իրականում։ Եվ ելեմ ասում, դա շատ հեշտ ստուգելի բան է, որ տեսնեք, այդ ժամանակ աշխարհում չկար երկիր, որտեղ ձեթը թանկացած չէր, նույն Ռուսաստանի Դաշնությունում ձեթը թանկացել էր։ Կաթնամթերքի շուկան եւս, այստեղ ինչ եք գտել, ոնց որ թե այստեղ խախտումները քիչ չեն լինում, որովհետեւ տնտեսվարողները երբեմն ուղակի մոլորեցնում են կամ ուզում են մոլորեցնել հաճախորդներին։ Մեկ այլ մակնշմամբ, մեկ այլ ապրանք իրացնելով։ Հա, այստեղ խնդիրը էականորեն ավելի քիչ, սակայն մնում է։ Իհարկե, նաև սա որոշ տնտեսվարողների տրամաբանություն չեն կարողում հասկանալ, որ մենք կարծես թե ապացուցել ենք, որ չենք խորշի ոլորտը անդադար ուշադրության կենտրոնում պահել, եւ եւս մեկ անգամ այս առիթ օգտագործելով խնդրում հորդորում եմ, որ եկեք ապրանքի վրա մակնաշեք, այն ինչ որ կա, որովհետեւ հակառակ պարագայում դուք խափում եք սպառողին, սպառողը վճարում է մի բանի համար, որը նա չի ցանկանում ձեռք բերել։ Օրինակ բուսական յուղ են օգտագործում, եւ կարծում արդար է նշել բուսական յուղը, որ թթվասերի փոխարեն գրեն թթվասերային արտադրանք պատրաստված, օրինակ, չգիտեմ, այսիշ տեխնոլոգիա։ Եվ ստեղ տուգանքներ ենք նշանակում, իհարկե ծավալային մենք հաշվարկ ենք արել 2019-ից սկսած, էականորեն իջել է խախտումների քանակը, այսինքն էականորեն նվազել են, բայց դեռևս կան խախտողներ, դեռևս կան տնտեսվարողներ, որոնք փորձում են պայքարել այս երևույթի դեմ, բայց ես ասում եմ, որ մենք մնալու ենք իմ կարծիքով շատ սկզբունքային այս հարցում եւ շարունակելու ենք ստուգումները։ Ու մենակ կատամթերքն է, Կարաքում խնդիրը չենք հայտնաբերել արդեն տևական ժամանակ է, բայց Պանրի թթվասերի կատնաշորի կաթի շուկայում ունեցել ենք, որում մի դեպքում բուսական յուղ եկել, մի դեպքում եղել է մակնաշման խնդիր, մի դեպքում եղել է յուղայնության խնդիր։ Մենք կարծում ենք շատ պարզ բան ենք ասում, ասում ենք մակնաշեք այն, ինչ որ կա, ուսից պարողը իմանա, եւ ի հավելում են դրա, այսօր մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ավելացնում է սպառողների պաշտպանության իր ենթակառուցվածքները, մարկային ռեսուրսները, եւ մենք նույնիսկ հավակտում ենք դառնանք սպառողների շահերի պաշտպանության միջազգային մարմնի անդամ, եւ հանձնաժողովի ֆունկցիաները նույնիսկ իրավականաց դաշտում մեծացնեն, որպեսզի Հայաստանը սպառողը ստանա զարգացած երկրների մակարդակի պաշտպանության հնարավորություն։ Իսկ կատնամթերքի շուկայում արդեն տուգանքներ կան։ Հա, շատ են այդպես։ Որքան եք։ Ես անցկացել եք քանի ընկերության։
դրանք այնքան հաճախ եւ այնքան շատ են լինում, որ ես այսինքն կրկնակի դեպքերն են լինում, մի տնտեսվարող է կարող մի անգամ դուգանվել եւս մեկ անգամ շարունակել։ Երակի քարակի։ Այսինքն ստացվում է ոնց, պարոն Գևորգյան, տնտեսվարողները նախընտրում են որոշակի չափով դուգանվել, բայց շարունակել իրականացնել այն գործունեությունը, որը խախտումներ է ենթադրում։ Դա մի քանի բան կա, կամ մենք լավ չենք դուգանում, միգուցե, կամ քիչ եք դուգանում երևի։ Դե մենք անկեղծ ասած 2 տարի ասում ենք, որ այդ դուգանելու մեխանիզմը ավելի նուրբ լինի, որովհետև հասկանում եք, չէ, ինչ որ տնտեսվարողները սովորել են որոշակի բիզնես միջավայրի, միանգամից անցումը դա ցնցում է։ Դա համար մենք բավականին, այսպես ասած, մեղմ քաղաքականությունը փորձում ենք համագործակցության, այսպես ասած, փափուկ իրավունքի կանոններով աշխատել այդ բիզնեսի հետ, ու որ տեսնենք ժամանակագրությունը տուգանքների աճը, կտեսնենք, որ տարեստարի էականորեն աճում եւ բարձրանում է տուգանքների քանակը, եւ մեկ միավոր տնտեսվարողի վրա ընկած տուգանքի մասնաբաժինը, ու դրա արդյունքում նաեւ տեսնում ենք, որ ինքը կրճատվում է, բայց ուզում ասեմ, մեր մեծագույն ցանկությունը եւ հաճույքը չէ ամենուր տնտեսվարող դուգանել, մեր ամենամեծ հաճույքը որպեսզի լինի իրականում մրցակցություն։ Դրա համար սկզբից փորձում ենք ավելի մեղմ աշխատենք, հետո անցնենք դուգանքներ։ Նույնը տեղի ունեցավ զեղչերով։ Մի 6 ամիս փորձում ենք ուղեցույցներով, տրեյնինգներով կիրառել, ցավոք պետք է արձանագրեմ, որ միչև չսկսեցինք բում վարույթներ անելը, շուկայում էական բան չփոխվեց։ Բում վարույթներից հետո շուկայում էական բան փոխվեց։ Սկսեցին զեղչերը եւ սկսեցին զեղչերը անել այնպես, ինչպես օրենքն է ասում, կամ դուգանվել։ Հիմա ես հուսով եմ, որ հիմա այս դեպքում կատնամթերքի շուկայում քան ընկերություն եք դուգանել։ Նայեք, քանի որ ինքը տարբեր ժամանակահատվածներ վարույթներ եղել, ես ճիշտ չեմ կարող թիվ ասեմ, բայց իրանք 10-ից ավել են։ 10-ից ավել են, բայց ելի եմ կրկնում, դեպքերի քանակը եւ ծավալը էականորեն նվազել է։ Այնպես որ Հայաստան Հանրապետության բոլոր արտադրողները խախտում են անում, նման բան գոյություն չունի։ Էականորեն քչացել են խախտում անող տնտեսվարող սուբյեկտների քանակները, բայց որ ես հանկարծ մեկի անունը չտամ, մեկինը բաց թողը, մեր կայքում մենք հրապարակում ենք բարեխղճորեն եւ դուգանվողներ եւ չդուգանվողներ, ու մանրամասն նշում ենք թող ինչի համար է դուգանվել։ Մյուս հարցին գալով, էլեկտրոնային առևտրի մասին խոսեցինք, այստեղ ուսումնասիրություն այլ եք թե ոչ, ինչ խնդիրներ եք, եթե հայտնաբերել եք, որոնք են եղել դրանք, եւ արդյոք մանրածախ առևտրով զբաղվող խանութրահների գործնեության վրա էլեկտրոնային առևտուրը որևէ կերպ ազդում է։ Ինքը բավական հետաքրքիր շուկա է, մի բան պետք է փաստեմ, որ էլեկտրոնային առևտուրը այլևս իրականություն է, որը պետք է աշխարհը հաշվի նստի, եւ կարծում եմ ամենամեծ բացթողումը մեր դա օրենսդրական մանրամասն կարգավորման բացակայությունը, էլեկտրոնային վճարումների համակարգ, էլեկտրոնային առևտրի կարգավորումներ, կարծում եմ այստեղ աշխատանք կա, եւ պետությունը պետք է այստեղ օրենսդրական կարգավորումներ նախատեսի, որ բոլորի համար ավելի պարզ լինի։ Միանշանակ ազդում է առևտրի կետերի հետ կապված, միանշանակ ազդում է առևտրային ցանցերի հետ գործունեության կապված, ընդ որում շատ դինամիկ։ Եթե մինչեւ ռուս-ուկրաինական պատերազմը, մաքսա զերծման ծավալը նույնիսկ պետք է իշներ հասնել ընդհանուր մինչև 20,000 դրամ, ասես մեկ մարդուն ընկած մեկ միավոր առաքանու ծավալը, պատերազմի ժամանակ առաջարկ եղավ ՀԱՏՄ գործընկերության կողմից այն դարձան 200,000, եւ 200,000 դրամը բավականին, մինչև 1000 դոլարներ, եթե չեմ ասում, կամ եվրո, Հայաստան ընդունեց մինչև 200,000 դրամը, եւ դա այնքան մեծ գումար է մեկ ֆիզիկական անձի համար, որ էական էլեկտրոն առևտրի ծավալը աճեց, երապատկվեց, այսպես ասած, Հայաստանի Հանրապետությունը էլեկտրոն առևտուրը, հայտնվել է Wildberries, Amazon, դրանք Globing, Onyx, Berber, այսինքն ընկերությունները, բայց այստեղ էլ չէ խախտումներ հայտնաբերել, նաև դուգանվողներ են եղել։ Այստեղ խախտումներ հայտնաբերել են հիմնականում ժամկետների ուշացման հետ կապված, ելի որպեսի ազդակները դեպի սպառողը գնա ազնիվ, այսինքն մեր ասած այդ process-ում եղել է հետեւյալը, որ հարգելին ես, եթե դուք նշում եք 3-ից 5 օր, մարդու մոտ ակնկալիք է ձևավորվում 3-ից 5 օրվա։ Եթե դուք գիտեք, որ սովորական պայմանում դա գալու է 10 օրում, ընդ որում մենք ասում ենք սովորական պայմանը, մենք ընդունում ենք, որ կա ռուս-ուկրաինական պատերազմ, մենք ընդունում ենք, որ կա կովիդ, բայց եթե դա սկսում է պարբերական բնույթ կրել, փոխեք ձեր քաղաքականություն, կամ ձեր կայքում գրեք, որ հարգելի սպառող կամ հարգելի պատվիրատու, ժամկետները չեն կարող պահել։ Մարդու մոտ ակնկալիք ձևով, օրինակ դուք որոշել եք գնալ առիթի, հարսանիք, չգիտեմ, շոր եք պատվիրել, այլ բայց հարսանիքից հետո կարող է շորը ձեզ պետք։ Նման դեպքերի համար բայց դու գամբողներ եղել են։ Բոլորը։ Բոլորը։ Այո։ Անխտիր բոլորը։ Անխտիր բոլորը։
շատ ակտիվ եք աշխատում, հաջորդ հարցին գանք, հանձնաժողովի ինչ լուծումներ է առաջարկում առևտրային ցանցերի եւ մատակարարների միջև ուշացումների խնդրի հետ կապված։ Սա եւս երկար տարիներ քննարկված թեմա եղավ, հանձնաժողովը հանձնարարու եղավ այս խնդիրը լուծել։ Մենք 2 կամ 3 կարևոր փոփոխություն ենք նախատեսում, իհարկե դա դեռ պետք է ազգային ժողովը ընդունի։ Առաջին՝ գյուղատնտեսական, Հայաստանի Հանրապետությունում արտադրված գյուղատնտեսական առաջնային արտադրանքը, երբ որ ձեռք է բերվում, դրա համար պետք է վճարվի ոչ ուշ քան 30 օրվա ընթացքում։ Մատակարարը գնաց Ծիրան գյուղացուց, 30 օրվա ընթացքում պետք է գյուղացու փողը տեղ հասնի։ Ձեր բերեցի խաղող, կոնյակի գինու գործան, պետք է 30 օրվա ընթացքում փողը հասնի գյուղացու։ Եթե ոչ, լինում է բանակցային ուժեղ դիրքի չարաշը մրցակցության պաշտպանության հանձնաժողովը պատասխանության ենթարկելու։ Ինչու՞, որովհետև բնականաբար ձեռբերողը միշտ ունի ավելի ուժեղ դիրք եւ գյուղացին այլ ընտրանք ֆերմերը չունի վաճառելու։ Այստեղ իհարկե հարաբերակցություն եք դնելու։ Եթե դուք խոշոր ֆերմերային տնտեսություն եք, ասենք խոշոր ջերմոցային տնտեսություն եք, դիմացինը փոքր է, այս ռեգուլյացիան ձեր վրա չի, բայց եթե դուք ֆիզիկական անձ ֆերմեր եք, եկեք արդա լինենք եւ հասկանանք, որ դուք պրոստա այլ ընտրանք չունեք։ Ուղղակի ձեր անդրանքի բացակայության բանը։ Անհրաժեշտական կարգավորումներ եք վերելու թե։ Վերել արդեն շրջանառում ենք, բայց դեռոս պետք է գնա ազգային ժողովի եւ կառավարության դատին։ Երկրորդ փոփոխություն վերաբերում է առևտրային ցանցերի մատակարարին։ Ասում ենք առևտրային ցանցը ձեր բերեց մատակարից ապրանք։ Պարենային դեպքում նորից 30 օր, ոչ պարենային դեպքում 60 օր։ Ընդ որում, այսպես ասած, ձեր մոտի ապրանքի կրեդիտի ծավալը կարա լինի մինչեւ 3 միլիոն, մինչեւ 3 միլիոն դրամի համար կարաք չվճարեք, վճարեք պարբերականությամբ, մնացածի դեպքում պետք է փողը տաք։ Եվ եթե խախտումը 90 օր անց մեջ գերազանցվեց, մենք էլի ստեղ տուգանելու ենք։ Գյուղատնտեսականի համար 30 օրը անցավ հաջորդ օրը մենք կարող ենք տուգանել, առևտրային ցանց մատակարարի դեպքում ժամկետից հետո 90 օրվա ընթացքում պետքա վճարումը կատարի առնվազն։ Եվ հաջորդ փոփոխություն, ասում ենք, որ առևտրային ցանցերը պետք է ունենան իրենց իսկ կողմից մշակած քաղաքականություն, որը պետք է հրապարակված լինի։ Ոնց եք ընտրում մատակարար, ոնց եք այդ մատակարարի այդ մարքեթինգային ծախսերանում, ոնց եք դարակաշարերի վարձը վերցնում, ոնց եք այդ մատակարարներից հրաժարվում, որ խտրական չլինի։ Կարծում եք սա փոքր միջին բիզնեսին էականորեն նպաստելու է։ Էականորեն։ Անփոփում ենք զրույցը, պարոն Գևորքյան, ասացեք, խնդրեմ, ինչ եղավ նախ booking.com-ի ճակատագիրը, որովհետև սրա հետ կապված էլի ուսումնասիրություն էի կարել, ոնց որթե խախտումներ ունեիք եւ հայտնաբերած, եւ նաեւ պետական մարմինների դաշտում ինչ ունենք։ Booking.com-ը ավարտել ենք, պատասխանության ենք ենթարկել տուգանքի տեսքով, որը շուրջ 380 միլիոն կամ փոքր ավել էր, եւ ամենակարևորը հանձնարարություն ենք տվել, որպեսզի booking.com-ը Հայաստանի Հանրապետության հյուրատները դուրս հանեն, այսպես ասած, պարիտետի շրջանից։ Հայաստանի Հանրապետության հյուրատները չեն կարող booking.com-ի պլատֆորմ նշված գնից որևէ այդտեղ հրապարակեն ավելի էժան գին։ Ընդ որում, մի հատ անհասկան բան կար, հյուրատները ներկայացնող որոշակի ասոցիացիաներ դեմ էին այս գործընթացին, այսինքն կամ չէին հավատում, միգուցե կամ ինչ-որ վախ ունեն։ Բայց կյանքը ցույց տվեց, որ մրցակցության պաշտպանության հանձնաժողովը արեց իր աշխատանքը եւ booking.com-ը հանեց Հայաստանի Հանրապետությունը այդ ցանկից։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ավելի քաղաքակիրթ, այսպես ասած, ցանկի մեջ է գտնվում, իսկ երկրորդ հարցը կապված պետական մարմինների հետ, 2019-ից սկսած մենք պետական մարմինների գործողություններին որակավորումներ ենք տալի։ Մենք պատասխանություն ենք ենթարկել թե քաղաքապետարանին անցյալ տարի, թե Պեկին, տարբեր process-ների համար, մի դեպքում տենդերները կամ գնումների գործընթացը կազմակերպելու համար, մի դեպքում օրինակ խտրական պայմաններով գնումներ կազմակերպելու համար, եւ սրանով ցույց ենք տալիս, որ Հայաստանի Հանրապետությունում մրցակցությունը իրականում ապահովում է թե պետության տեսանկյունից, թե մասնավոր տեսանկյունից։ Այս տարի նաեւ արդեն պետական օժանդակության ինստիտուտն ենք ներդրել, եւ պետական օժանդակության ինստիտուտի ներքո նայելու ենք պետության կողմից որևէ ձևաչափով, որևէ տնտեսվարողին, որևէ օժանդակության տրամադրումը։ Այսօր գործընթաց ունենք էկոնոմիկայի ոլորտում, գործընթաց ունենք առևտրարարությունաբերական պալատի ոլորտում, եւ արդյունքները շուտով կհրապարակենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ շատ։ Այսօրվա համար պատրաստել ենք, այսքանը կհանդիպենք։